հուլիսի 15-ին մեկնարկել է արդի գործընկեր 2024 հայ-ամերիկյան համատեղ զորավարժությունը։ Պարգեն Սարգսյանի անվան ռազմական ակադեմիայում զորավարժության բացման հանդիսավոր արարողությանը հնչել են Հայաստանի և ԱՄՆ պետական օրհներգերը և զորավարժությանը։ Ներկայիս պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանն ու ԱՄՆ դեսպան Քրիստինա Քվինը։ Զորավարժությունը կտևի մինչև հուլիսի 24-ը, այն ենթադրում է ՀԱՊ առաջադրանքների ընթացքում հակամարտող կողմերի միջև կայունության գործողություններ։ Մոսկվան մտահոգիչ էր համարել զորավարժությունների անցկացումը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ու ԱՄՆ պետքարտուղարի տեղակալ Ուզրազեյան հուլիսի 14-ին հանդիպման ընթացքում անդրադարձել են Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության գործընթացին։ Վարչապետի աշխատակազմի փոխանցման պետքարտուղարի տեղակալն ընդգծել է, որ ԱՄՆ-ն շարունակելու է նպաստել երկու երկրների միջև իրական խաղաղության հաստատմանն ու տարածաշրջանում անվտանգության ու կայունության ապահովմանը։ Քննարկվել է Արցախից բռնի տեղահանված անձանց հումանիտար խնդիրներին ու դրանցուսման ուղղությամբ կառավարության միջոցառումներին վերաբերող հարցեր։ ԶԵԻ-ի խոսքով Հայաստանի հետ համագործակցության զարգացումը ԱՄՆ վարչակազմը մեծապես կարևորում է։ Հուլիսի 15-ից 16-ը Հայաստանի ԱԳ նախարար Արարատ Միրզոյանը աշխատանքային այցով կգտնվի Նյու Յորքում, այս մասին հայտնում են ԱԳՆ-ից։ Նախարարը կմասնակցի ՄԱԿ կայուն զարգացման բարձր մակարդակի քաղաքական ֆորումի նախարարական սեգմենտին։ Հայաստանի կառավարության անունից Միրզոյանը կներկայացնի կայուն զարգացման նորակարգի և նպատակների ու թիրախների իրականացման առաջընթացն ամփոփող իր 3-րդ կամավոր ազգային զեկույցը։ Այցի շրջանակում ծրագրված են նաև երկկողմ հանդիպումներ և հարակից այլ միջոցառումներ։ Հուլիսի 14-ին Իսպանիայի ֆուտբոլի հավաքականը ֆուտբոլի Եվրոպայի 2024 թվականի առաջնության եզրափակչում Բեռլինի Օլիմպիական մարզադաշտում 2-1 հաշվով հաղթել է Անգլիայի ընտրանուն և 4-րդ անգամ վաստակել է 5 մայրցամաքի չեմպիոնի տիտղոսը։ Բեռլինում ֆուտբոլային խաղը դիտում էին նաև Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, իր տիկինը Աննա Հակոբյանը, ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանն ու ԿԳՄՍ նախարար Ժաննա Անդրեասյանը։ Պաշտոնյաների փոխանցման Բեռլին մեկնելու նպատակը աշխատանքային այցերն էին։ Ամերիկյան իրապատում շոուների հեռուստասեղ Քիմ Քարդաշյանը, որը կրտսեր քրոջ Քլոյ Քարդաշյանի հետ հրավիրված է Ասիայի ամենահարուստ մարդու հնդի գործարար Մուքեշ Ամբանի որդու հարսանեկան արարողությանը հուլիսի 14-ին նոր լուսանկար է հրապարակել Մումբայի քաղաքից։ Հարսանեկան արարողությունը Հնդկաստանում տևում է մի քանի օր, Քարդաշյանները մասնակցել են մի քանի տոնակատարությունների։ Daily Mail-ը գրում է, որ Քարդաշյանը կրել է ալ կարմիր զգեստ և թանկարժեք կանաչ քարերով հնդկական մոտիվներով գլխազարդ։